Մայիսի 9-ին տեղեկություն է ստացվել, որ Երևան քաղաքի Ախտանակ զբոսայգում կարուսելներից մեկի շղթաները փոխվել են։ Միջադեպի հետևանքով 1996 թվականին ծնված Սիարփի Մավոյանը, 1997 թվականին ծնված Սուսաննա Գալեստյանը տեղափոխվել են TV3 մանկական հիվանդանոց։ Իսկ 1975 թվականին ծնված Մարինե և 1997 թվականին ծնված Մենուա Վարդանյանները Միքայելյանի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունք։ Հիվանդանոցներից տեղեկացնում են, որ աղջիկները տեղում ստանալով համապատասխան բուժօգնություն դուրս են գրվել, իսկ Վարդանյանները ևս 2 օր կմնան բժիշկների վերահսկողության տակ։ Ըստ բժիշկների, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Դեպքի առիթով այգու տնօրինությունից մեզ տեղեկացրեցին, որ մտահոգվելու կարիք չկա։ Ժամը 5-ի սահմաններում Թայֆուն ատրակցիոնի մոտ վթար է առաջացել, երկաթային մասը կոտրվել է վերջավորության, որի արդյունքում սայլակը դուրս է եկել տարածքից, պտտվելով ցանկապատինը կպե և իջել են ժողովուրդը։ 3 իրենց ոտքով են իջել, մյուսին էլ տեղափոխել են հիվանդանոց բոլորին։ Տեղում 2 հոգին 2 երեխաները դուրս են գրվել, որտեվ դրա կարիքը չի եղել բոլոր մանրակրկիտ ուսումնասիրությունների արդյունքում։ Մյուս 2-ը քուր և եղբայր հավանաբար Միքայելյանի անվան հիվանդանոցում են։ Թորոս Ումրիկյանի խոսքերով ատրակցիոնի վերջույթներից փոխվել է փոքրիկ երկաթակտոր, ինչն էլ վթարի պատճառ է հանդիսացել։ Բուսայգին մշտապես շատ ուշադրության կենտրոնում է պահում անվտանգության կանոնները և նմանապես տարբերակներ չկա, որ չուսումնասիրվեն, չկնքվեն։ Նրա հավաստմամբ նման դեպքեր նախկինում չեմ գրանցվել։ Ատրակցիոնները պարբերաբար անցնում են համապատասխան տեղզնման ստուգումներ և դրանք բոլորն էլ ապահով ու անվտանգ են։ Բոլոր ատրակցիոններ ունեն կրկնակի կամ եռակի նայած իրենց վտանգավորության աստիճանից ամրակներ։ Մի ամրակը չի աշխատի, այսինքն վթար է տեղի ունեցել, թեթև վթար, իսկ մյուս պահվող ամրակները պահել են, և դա ստրախովշնի պահպանող ամրակներն են, որոնք պահպանել են, և բացարձակապես ոչինչ չի եղել։ Արմինե Եփրեմյան, Ավետիս Տավյան, Սլաքեյեմ։